Հայկական երրորդ-հեռուստաալիքի ուղիղ եթերում լուրերի հիմնական թողարկումն է, բարի երեկո, տաղավարում աշխատում է Աստղիկ Ղազարյանը։ Օրվա կարևոր իրադարձությունները նախամարոտ։ Նաերիցիները շարունակում են պահանջել, կառավարությունը շարունակում են լրդել։ Հոսանքի սակագինը 1 տարի կմնա անփոփոխ, դաշիրը գնում է հեցեմ։ Նախագիծը չպետք է հասցնել միջև հանրաքվե, համոզված են մայր օրենքի փոփոխման ընդդիմախոսները։ Երևանի 2797 ընտանի կրկնակի է տոնում հինավուրց քաղաքի հիմնադրման օրը։ Իսպանական ևս մեկ քաղաք պաշտոնապես ճանաչել է հայոց ցեղասպանության փաստը։ Մոսկվան ապացույցները պահանջում Վաշինգտոնից, ռուսական զորքերը չեն հարվածել խաղաղօբեկտներին։ Անկարայում տեղի ունեցել Այվազովսկու կտավների ցուցահանդեսի շնորհանդեսը։ Յուրի Ջորկաև Հայաստանում է աշխարհի և Եվրոպայի չեմպիոնը, կմասնակցի Երևանյան կիսամարաթոնին։ Արդեն ավանդույթ է դարձել, որ յուրաքանչյուր 5-7 կառավարության շենքի առջև բողոքի ակցիաները շարունակվում են գործադրի նիստին զուգընթաց։ Հերթական 5-7-ին բացառություն չէր։ Կառավարության ներկայացուցիչները ճիշտ է սովորության համաձայն չեն մոտեցել ցուցարարներին, սակայն դրանից բողոքողների թիվը չի պակասել։ Նրանց լսել է մեր նկարահանողը։ Մանրամասները կներկայացնի Նաիրա Պողոսյանը։ Իմանալու համար, թե երբ է 5-7-ի, երևանցիները օրացույցին նայելու կարիք չունեն։ Բավական է անցնել կառավարության շենքի մոտով, բողոքի ակցիաները կազդարարեն այդ մասին։ Այս պատկերը նշանակում է, որ ներսում կառավարության նիստ է ընթանում։ Բողոքելու են գալիս խմբով, ինչպես ասենք նաիրիցիներն են, կամ միայնակ, ինչպես այս քաղաքացին, որին խաբել են իբր տուն են տալու, գումար վերցրել ու հիմա ոչ տունն են տալիս, ոչ գումարն են հետ վերադարձնում։ Երկրում դատական աճյան չկա, երբ որ երկրի դատական աճյանները արդեն վճիռները վաճառում են աճուրթային եղանակով, այս երկրում ինչ պահանջ կարող ես ներկայացնել։ Կառավարության շենքի առջև բողոքողների մեջ բնական է տեսնել նաև նաիրիցիներին։ Նրանք պահանջում են գործարկել նաիրիտը։ Կառավարությունը հնացած է համարում այն ծրագիրը, որը նաիրիտի մասնագետները 2 տարի առաջ ներկայացրել են գործարանը վերաբացելու համար։ Նաիրիցիները տարակուսում են, ինչու է գործադիրը քնեցրել ծրագիրը։ Հիմա էլ ժամանակավրեպ է որակում։ Մեր մասնագետները կարող են ներկայացնել նոր ծրագիր, որը ես ենթադրում եմ, ոչ միայն ենթադրում եմ, նաև համոզված եմ, պիտի շատ ավելի էժան արժենա։ Ի վերջո, այսօր ինչ քայլեր են արվում։ Հայաստանի տնտեսության վերականգնման հիմքը նաիրիտն է։ Նաիրիտը վերականգնել ցանկանալ նշանակում է ցանկանալ վերականգնել Հայաստանը ընդհանրապես։ Եթե դա չի արվում, նույն պատկերն է նաև նաիրիտում, ոչինչ չի արվում։ Մարդիկ պարզապես թուղթ են լրացնում, ժամանակ են սպանում, արդեն 5 տարի, շուտով 6-րդ տարին կլրանա։ Արդեն 1000-րդ անգամ նաիրիցիները կրկնում են միջազգային վերջին աուդիտը սխալ տվյալ է հրապարակել գործարանը վերաբացելու համար 300 և ավելի միլիոն դոլար անհրաժեշտ չէ։ Ես մի տարին էլ հիմա կանցնի, հա, ես մի տարին էլ կանցնի, նաիրիտ ավելի է հնանում, նաիրիտի սարքարումները ավելի են հնանում, այսինքն արդյոք տարվում է այդպիսի քաղաքականություն, ձգելու այս առեցրած վիճակը պահելու, որպեսզի վերջում իրոք բոլորս էլ համոզվենք, այ երբ որ ասեն հիմա նաիրիտը կարող է աշխատել, ասենք էլ ոնց կաշխատի, արդեն սարքավորում էլ չի մնացա, և իրոք 300, 400, 500 միլիոն դոլար պետք կլինի նաիրիտը աշխատեցնելու համար։ Որթեգրած անվրդով կեցվածքի անտարբերության համաձայն կառավարությունից ոչ ոք չմոտեցավ բողոքողներին, կարծես իրենց հետ կապ չունի այդ ամենը։ Հասարակությունը սակայն սովորել է ավելի համառ լինել, քան գործադիրի մերժողական դիրքը, և նաիրիցիները ու մյուսները պատրաստակամ են պայքարը շարունակելու հարցում։ Նաիրա Պողոսյան, Ֆելիքս Գալստյան, Օրը լրատվական։ Զգաստության կոչ հանուն ինքնիշխանության վերականգնման նախաձեռնությունից սահմանադրական փոփոխությունների նախագիծն ըստ նախաձեռնության անդամ Հայկ Այվազյանի վտանգում է Հայաստանի քաղաքական ու տնտեսական ինքնիշխանությունը, խաթարում ձևավորված արժեհամակարգը։ Նախագիծը չպետք է հասցնել, մինչև հանրաքվե, համոզված է մայր օրենքի փոփոխման ընդդիմախոսը։ Հասուլիսի ընթացքում հնչած մյուս կարևոր դիտարկումները Անահիտ Հակոբյանի ռեպորտաժում։ Լուրջ վտանգներ Հայաստանի ինքնիշխանության ազգային անվտանգության ու արժեհամակարգի համար։ Սահմանադրական բարեփոխումների ներքո ներկայացվածն այսպես է բնորոշում հանուն ինքնիշխանության վերականգնման նախաձեռնությունը։ Նախաձեռնության անդամ Հայկ Այվազյանը մատնանշում է սահմանադրության փոփոխված նախագծի մի շարք հոդվածներ, մասնավորապես 5-րդ և 81-րդ հոդվածները, ըստ որոնց միջազգային նորմերին ու միջազգային մարմինների պրակտիկային տրվում է գերակայություն։ 81-րդ հոդվածի 2-րդ կետում նշված է, որ մեր կողմից սահմանափակումները չեն կարող գերազանցել միջազգային պայմանագրերում առկա սահմանափակումներին։
Սա նշանակում է, որ օրինակ եթե մենք մեր համանությամբ արգել ենք միասեր ամուսնությունները, դա առոչին չէ, որովհետև դա կնշանակի, որ մենք ավելի շատ սահմանափակում ենք մտցնում, քան նախատեսված է միջազգային պայմանագրերով։ Եթե գործող սահմանադրությամբ եկեղեցի պետություն հարաբերությունները կարգավորվում էին օրենքով, փոփոխված տարբերակում կարգավորվելու են համաձայնագրով, ինչ նստայ Վազյանի խոչընդոտելու է եկեղեցուն արտոնություններ տրամադրելու գործին։ Ընդհանուր առմամբ սահմանադրության փոփոխված նախագծում խնդրահարույց դրույթների պակաս չկա, ուստի չպետք է թույլ տալ, որ այն հասնի հանրաքվեի, ասում է Այվազյանը։ Ազգային ժողովը չպետք է սա ընդունի, որովհետև սա մեզ պարտադրվող սահմանադրություն է։ Անահիտ Հակոբյան, Հովհանես Կարապետյան, Օրը Լրատվական։ Տաշիր խումբն ու Ինտերխումբը պայմանագիր են ստորագրել Հայաստանում էլեկտրաէներգետիկ ակտիվների արգու վաճառքի մասին։ Կողմերը նաև պայմանավորվել են, որ Հայաստանի էլեկտրական ցանցերն ու հրազդանի ջեկը շարունակելու են ամբողջ ծավալով իրականացնել ստանձնած պարտավորությունները։ Գործարքն արդեն հավանականության է արժանացել Հայաստանի կառավարության կողմից, իսկ այսօր հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը որոշել է Ինտերդաո Հոլդինգ BV ընկերությանը թույլատրել հեծը վաճառել Լիորմանդ Հոլդինգ Լիմիթեդ ընկերությանը։ Հայաստանի բնակչությանն աջակցելու նպատակով որոշում է ընդունվել հաջորդ տարվա ընթացքում սեփական միջոցների հաշվին Հայաստանի կառավարության հետ պարիտետային սկզբունքով փոխհատուցել բարձրացրած և մինչև 2015 թվականի օգոստոսի 1-ը գործող սակագնի տարբերությունը բնակչության և փոքր բիզնեսի համար։ Հոկտեմբերի 1-ը տարեցների միջազգային օրն է։ Վիճակագրությունը փաստում է, որ Հայաստանը ծերացող երկիր է, և քանի որ հանրապետությունում 2015 թվականի հունվարի 1-ի տվյալներով տարեցների թիվն ավելացել է և այժմ կազմում է մշտական բնակչության 12.6%-ը։ Տարեցների խնդիրներին, տուն ինտերնատներում, տիրող իրավիճակին և մեր երկրում ծնող զավակ փոխհարաբերություններին է անդրադարձել իմ գործընկեր Սյուզի Ասատրյանը։ Տարեցների միջազգային օրը սկզբում նշվել է միայն Եվրոպայում, ապա ողջ աշխարհում։ Սա հնարավորություն է մեր երախտագիտությունը հայտնելու այն մարդկանց, ովքեր վաստակել են երջանիկ ծերության իրավունքը և առիթ անդրադառնալու տարեց մարդկանց խնդիրներին, դրանց լուծման ուղիների որոնմանը։ Այսօր տարեց մարդկանց միջազգային օրը ևս մեկ առիթ է ուշադրություն դարձնելու մեր տարեցներին հուզող խնդիրներին և ջանքեր գործադրելու, որպեսզի նրանք ապրեն արժանավայել կյանքով։ Սակայն ցավալիորեն այսօր աշխարհում կան տարեցներ, որոնք այսօրը շարունակում են մնալ անուշադրության մատնը և միայնակ զավակների կողմից լքված ու տխուր։ Տարեցները ըստ տոկոսային հարաբերության մեր երկրի ազգաբնակչության թվականակում զգալի մաս են կազմում։ 323,000 տարեցների 9%-ը տղամարդիկ են, 12.4%-ը կանայք։ Ուրեմն ժողովրդական տեսանկյունից նման հասարակությունները ասում են, որ արձանագրվել է ժողովրդական ծերացում, քանի որ ավելացել է բնակչության կառուցվածքում մեծահասակների մասնաբաժինը։ Հայ ընտանիքներում նախընտրելի է արու զավակը, ինչպես մեծահասակներն են սիրում ասել, հետագայում իրենց մասին հոգտանող կլինի։ Սակայն ուսումնասիրությունների և հարցումների արդյունքում պարզվել է, որ տուն ինտերնատներում բնակվող տարեցների մոտ 72%-ն ունեն արու զավակներ, որոնք ծնողներին գրեթե չեն այցելում։ Ծայրահեղ դեպքում կենսաթոշակը վերցնելու նպատակով ամիսը 1 անգամ տուն ինտերնատ են գնում։ Նման անտարբերությամբ աչքի են ընկնում նաև աղջիկ երեխաները։ Հարցված տարեցների շրջան 354 աղջիկ երեխա ունեցող տարեց կար, որից 173 աղջիկը ընդհանրապես չէին այցելում իրենց ծնողներին, այսինքն դա 49%-ն էր տղամարդկանց շրջանում 61%-ի համեմատությամբ։ Եթե նախկինում տուն ինտերնատ ընդունվելու կարգում պարտադիր պայմաններ միայնակ լինելը, ապա մենք օրենսդրության մեջ փոփոխություն կատարեցինք ելնելով փաստից, իրավիճակից, որ մենակ միայնակ տարեցները չի, որ ունեն տուն ինտերնատում ապրելու կարիք, այլ շատ-շատ ընտանիքներում ապրող ծերեր, որոնք ունեն զավակներ, նրանք ևս հնարավորություն չունեն ապրելու ընտանիքում տիրող բարեհոգեբանական այդ ծանր մտքը։ Այսօր մեր օրենսդրությունը թույլ է տալիս զավակներ ունեցող ծերերին ևս ելնելով իրենց իսկ շահերից տեղավորել տուն ինտերնատներում։ Մասնագետները նկատում են, որ Հայաստանի 9 տուն ինտերնատներում տարեցների դիմելիության թիվը չի աճում։ Կարելի է ասել, հերթեր չեն գոյանում։ Չնայած որ սրա պատճառը կարող է լինել ոչ թե զավակների ուշադրությունը, այլ մեծ թափ հավաքած միգրացիան։ Նշենք, որ Հայաստանում գործում է նաև միայնակ տարեցների տնային խնամք։ Ըստ Անահիտ Գևորգյանի, այս ծառայությունը գործում է բացառապես միայն տարեցների համար։ Այս ծառայությունից օգտվում են Երևանում 1500, իսկ մարզերում 4000 տարեց։ Սյուզի Ասատրյան, Էդուարդ Կոբյակով, Օրը Լրատվական։
Աշխատանքային այցով Ամերիկայի Միացյալ Նահանգներում գտնվող Սերժ Սարգսյանը Միացյալ Նահանգների կոնգրեսում մասնակցել է Լաուր Վալենբերգ միջազգային հիմնադրամի կողմից ի պատիվ Հայաստանի նախագահի կազմակերպված ընդունելությանը։ Հիմնադրամը հիմնադրամի ներկայացուցիչներից բացի ներկա են եղել շուրջ 2 տասնյակ կոնգրեսականներ, հայամանքի ազդեցիկ գործիչներ։ Ընդունելության ժամանակ Հայաստանի նախագահը հանդես է եկել ելույթով, որի ավարտին հիմնադրամի անդամները Մորգենթաուի թոր Ռոբերտ Մորգենթաուին հանձնել են Ռաուլ Վալենբերգ հիմնադրամի մեդալը։ Վերջին 2 ամիսներին Հայաստանի տարբեր մարզերի և Երևանի հիվանդանոցներում կտրուկ շատացել է աղիքային հիվանդություններով դիմողների թիվը։ Պաշտոնական վիճակագրությամբ այս տարվա օգոստոսի տվյալով Հայաստանում արձանագրվել է սուր աղիքային հիվանդությունների 1741 դեպք, մինչդեռ անցած տարվա նույն ժամանակահատվածում այդ թիվը եղել է 1179։ Այսինքն հաշվետու ժամանակահատվածում աղիքային հիվանդություններն աճել են 47.6%-ով։ Սուր աղիքային վարակները չհաստատված հարուցիչներով կազմել են 1065-ը, մինչդեռ 2014 թվականի այս ժամանակահատվածում գրանցվել է համանման 651 դեպք։ Երևանի Երևան տոնակատարության շրջանակում արդեն երկրորդ տարին անընդմեջ Երևանի քաղաքապետարանն իրականացնում է սոցիալական ծրագիր։ Ըստ այդմ մայրաքաղաքի բոլոր համայնքների 2797 ընտանիքի քաղաքապետարանի կողմից որպես նվեր ստանում են կենցաղային տեխնիկա։ Ծրագրի հերթական մեկնարկը տրվել է հոկտեմբերի 1-ին։ Մանրամասները ներկայացվող ռեպորտաժում։ Տոնական տեսք ընդունած մեքենաներն ուղևորվում են ուրախացնելու Հինավուրց քաղաքի շուրջ 3000 բնակիչներին։ Երևանի ծնունդը կրկնակի տոն է հատկապես նրանց համար։ Տարո Մարգարյանի նախաձեռնությամբ Երևանի Երևան տոնակատարության շրջանակում իրականացվում է սոցիալական ծրագիր։ Մայրաքաղաքի բոլոր համայնքների 2797 ընտանիք Երևանի քաղաքապետարանի կողմից որպես նվեր ստանում են կենցաղային տեխնիկա, սառնարան, լվացքի մեքենա, վառարան, գազօջախ, հեռուստացույց եւ այլն։ Արդեն գեղեցիկ եւ բարի ավանդույթ է դարձել, որ Երևանի Երևան տոնակատարությունը մենք մեկնարկում ենք սոցիալական այս ծրագրով։ Այս տարի ծրագրում ներառված ընտանիքները 2014 թվականի սոցիալական այս ծրագրում ներառված չեն եղել, եւ ավելին, քաղաքապետի հանձնարարությամբ ծրագիրը եւ ցուցակները կազմելիս մենք հաշվի ենք առել մեր քաղաքացիների առաջարկները։ Նվերների հասիատերերն են հայրենական պատերազմի վետերանները, արցախյան եւ աֆղանական պատերազմի մասնակիցները, սիրիահայ ընտանիքները եւ այլք։ Նազենի Բաղդասարյան, օրելրատվական։ Հայաստանում է Ավստրալիայում համազգային հայկական արվեստի խորհուրդը, որն առաջին անգամ հայ արվեստասերներին ներկայացնում է կանանչ մայրցամաքում ապրող և ստեղծագործող մեր հայրենակիցների կտավները և լուսանկարները։ Ցուցահանդեսը հայ-ավստրալիական մշակութային փոխառնչությունները զարգացնող հրաշալի նախաձեռնություն է։ Իմ գործընկեր Մերի Խաչատրյանն այցելել է ժամանակակից արվեստի թանգարան և տեղում ծանոթացել ներկայացվող աշխատանքներին։ Հայկական կյանքեր, ավստրալական երազներ։ Հայաստանում է Ավստրալիայում համազգային հայկական արվեստի խորհուրդը, որը այս խորագրով ժամանակակից արվեստի թանգարանում ներկայանում է Ավստրալիայում ապրող և ստեղծագործող մեր հայրենակիցների կտավներով և լուսանկարներով։ Այս մայրցամաքում կա հայկական մեծ համայնք, որ ունի զանազան կազմակերպություններ, ինչպիսին է այս խորհուրդը։ Բավականին մեծ համայնք կա, այս պահին այնտեղ 50,000 հայ բնակչություն կա, և կան տարբեր կազմակերպություններ, որոնք շատ մեծ աշխատանք են տանում այնտեղ և երբեք չեն ունեցել փորձառություն դրսում։ Եվ շատ ուրախալի է և շատ հպարտ ենք, որ այդ առաջին անգամ այդ փորձը և այդ փորձառությունը մենք ունեցանք այստեղ թանգարանում նման ցուցահանդեսով։ Մեր նպատակն է ընդհանուր գաբ հաստատել հայրենիքի մեջ և զարգացնել այդ գաբը ապագա ծրագրերու համար։ Մենք այսօր ներգա ենք 11 արվեստագետներով, որոնք իրենց աշխատանքները կներկայացնեն։ Ռոբերտը Սիդնեյում հաստատված հայ նկարիչ և դիզայներ է։ Նա 9 արտիստներից է, որ որոշեց գալ հայրենիք և ներկայացնել սեփական լուսանկարները։ Նրա գործերը հիմնականում սև սպիտակ են, որոնք ըստ արտիստի ավելի էմոցիոնալ են։ Իմ ոճը ավելի, ես շատ եմ սիրում մարդկանց նկարել, և ես նկարների մեջ մենք ունենք մոդելներ և հասարակ մարդիկ, որոնք ամենը պատմություն ունեն, իրանց պատմություն ունեն, և նկարները ճիշտ ասած սերիալ, տարբեր սերիալներից են վերցվել, որտեվ շատ դժվար է մի սերիալը բերել, որտեվ չի համապատասխանի սա ցուցահանդեսին։
Այս խորհրդի անդամ է նաև նկարչուհի Շաքե Վարդանյանը, ով բիենալեների համադրող է։ Նա հայրենիքում է իր մեկ աշխատանքով, որը տարբերվող է և յուրօրինակ։ Այն ներկայացնում է Ավստրալիայի տեղաբնիկների հանդեպ իրականացված սպիտակ ջարդը, որը նաև համեմատում է հայոց ցեղասպանության հետ։ 1915-ին մեր ջարդը էլա, որ նույն ժամանակ էլ ավստրալիացի քաղաքշտական այդ բոլոր երեխաներն են շուրջը և ձեռքերը նկարագրում է այդ հավիշտակելը երեխերքի և ամբողջը սիմբոլիկա։ Գործերը շատ են, սակայն միջոցները սուղ և չունենալով որևէ հովանավորություն, խորհուրդը սեփական միջոցների հաշվին է եկել Հայաստան ու բերել սահմանափակ թվով աշխատանքներ, որոնց մեջ է միակ հայկական թեմատիկայով ներկայացված կտավը։ Ապագայում խորհուրդը նպատակներ ունի ցուցահանդեսներ կազմակերպել Լեռնային Ղարաբաղում և Փարիզում, իսկ հոկտեմբերի 2-ին էլ Երևանյան ցուցահանդեսի փակումն է։ Մերի Խաչատրյան, Էդուարդ Կոբյակով, Օրը լրատվական։ Իսպանական ևս մեկ քաղաք պաշտոնապես ճանաչել է հայոց ցեղասպանության փաստը։ Համապատասխան որոշումն ընդունել է Վալենսիա մարզում գտնվող Սիա քաղաքի քաղաքային խորհուրդը։ Բանաձևը ներկայացրել է ձախ միության խոսնակ Վալենտին Մատեոն, այնուհետև քաղաքորդը ներկայացնող 6 կուսակցությունները միաձայն կողմ են քվյարկել Օսմանյան Թուրքիայի կողմից իրականացրած ոչռագործությունը ցեղասպանություն որակելու վերաբերյալ բանաձևին։ Հայոց ցեղասպանությունը Իսպանիայում պաշտոնապես ճանաչել են 7 այլ քաղաքներ, ինչպես նաև պետության տարբեր վարչական շրջանների ու երկրամասերի օրենսդիր մարմիններ։ ԵԽԽՎ-ում Ֆրանսիայի պատվիրակ Պասկալ Կրոզոնը Եվրոպայում փախստականներին ապաստան տրամադրելու համակարգ ստեղծելու հարցով քննարկումների ժամանակ հիշեցրել է հայոց ցեղասպանության մասին։ Քննարկումների ժամանակ Կրոզոնը նշել է, որ Եվրոպան նախկինումել է բախվել ներքին և արտաքին նշանակալի տեղաշարժերի, օրինակ Իսպանիայի պատերազմի տարիներին և Բերլինի պատի փլուզման ժամանակ կամ Եվրոպայի սահմաններից դուրս հայոց ցեղասպանության դեպքում Վիետնամի պատերազմի ժամանակ մենք կարողացել ենք պաշտպանել այդ մարդկանց, որոնք դարձել են մեր համակարգացիները, նշել է Եվրոպացի պատգամավորը։ Մոլորակի մյուս կետերում կատարվող իրադարձությունների մասին Ռուսաստանը Ամերիկայի Միացյալ Նահանգներից խնդրել է ապացույցներ ներկայացնել, որ ռուսական կողմն ավիահարվածներ է հասցրել ոչ թե իսլամական պետություն խմբավորման դիրքերին, այլ խաղաղ բնակչությանը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության փոխանցմամբ ճշգրիտ հարվածներ են հասցվել խմբավորման 8 օբյեկտների Սիրիայում և վնասվել են նրանց զինապահեսները, կուտակված զինտեխնիկան, ինչպես նաև ոչնչացվել են զինյալների լեռներում գործող հրամանատարական կետերը։ Մենք ուշադիր հետևում ենք, որ հարվածները ճշգրիտ լինեն, որպեսզի թիրախում լինեն բացառապես ահաբեկչական խմբավորումների դիրքերը, ասել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Միջազգային կարևոր իրադարձությունները տեսաշարով։ Սիրիայից և Իրաքից մոտ 2,200,000 փախստականների ընդունման վրա Թուրքիան ծախսել է գրեթե 8 միլիարդ դոլար։ Այդ մասին հայտարարել է Թուրքիայի վարչապետ Ահմեդ Դավութողլուն։ Թուրքիան ամենամեծ քանակությամբ փախստականների ընդունած երկիրն է և մեր դռները նրանց համար բաց են մնում, ասել է Դավութողլուն։ Նրա խոսքով փախստականների 66,000 երեխաներ ծնվել են Թուրքիայում, թուրքական դպրոցներում սովորում է 230,000 փախստական երեխա, երկրի առափնյա ծառայությունը փրկել է 55,000 ներգաղթյալների։ Իրանը և մյուս իսլամական պետությունները պետք է համատեղ պատվիրակություն ուղարկեն Սաուդյան Արաբիա Մեքայի մերձակայքում գտնվող Մինահովտում տեղի ունեցած հրմշտոցի հանգամանքները պարզելու համար, որտեղ ավելի քան 700 մուսուլման է զոհվել, նման կոչով հանդես է եկել Իրանի ղեկավար և հոգևոր առաջնորդ Այաթոլա Ալի Խամենեին։ Սաուդյան իշխանությունները չեն կատարել հաջի ժամանակ տուժած ուխտավորներին օգնելու իրենց պարտականությունը, որոշ դեպքում նրանք գործել են նույնիսկ իրենց պարտականություններին, հակառակ ասել է Խամենեին։ Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման ստորագրել է բյուջետային օրենք, որը երկարաձգում է դաշնային կառավարության ֆինանսավորումը մինչև 2015 թվականի դեկտեմբերի 11-ը։ Ինչպես նշում է Սպիտակ տունը, այդպիսով կանխարգելվել է այսպես կոչված դաշնային կառավարության աշխատանքի արգելափակումը։ Մինչդեռ դեկտեմբերի 11-ը ամերիկյան վարչակազմն ու կոնգրեսը պետք է համաձայնեցնեն 2016 թվականի երկրի բյուջեի նախագիծը կառավարության աշխատանքի նոր սպառնալիքից խուսափելու համար։ Աշխարհը երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակներից ի վեր ականատեսն է դարձել փախստականների խոշորագույն հոսքի։ Ավելի քան 60 միլիոն մարդ զրկվել է տանիքից, այդ մասին հայտարարել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Պան Կի Մունը։ Փախստականների խնդիրը ձեռք է բերել գլոբալ բնույթ, նշել է նա։ Մենք պետք է մշակենք այդ խնդրի լուծման մոտեցում, հիմնվելով մարդու իրավունքների պաշտպանության և մարդասիրական իրավունքի սկզբունքների վրա։ Պան Կի Մունի խոսքով խնդրի լուծման այդպիսի մոտեցում մշակելիս անհրաժեշտ է առաջնորդվել կոնկրետ սկզբունքներով։
Ժամանակին սոսկալի հրաբխի պատճառով կործանված Պոմպեյ քաղաքը շարունակում է մնալ գիտական հանրության ուշադրության կենտրոնում։ Ասվածի ապացույցն է հրաբխային լավայից քարացած մարդկային մումիաների մանրամասն ուսումնասիրությունը նորագույն տեխնոլոգիաների միջոցով։ Լավայի ու մոխրի քարացած խառնուրդի մեջ ամփոփված մարդկային կմախքներն ունեն 1900 տարվա պատմություն, հայտնի է, որ մասնագետներն ամենայն մանրամասնությամբ սկանավորել են ժամանակի մեջ սառած արձանները, պարզելու համար թե ինչ է թաքնված դրանց ներսում։ Մշակութային անցուդարձից Հայաստանի գրողների միության նախկին նախագահ Երջանկահիշատակ Լևոն Անանյանի անվան գրողների պուրակում գրական միջոցառումների մեկնարկը տրվել է Ավետիք Իսահակյանի 140-ամյակին նվիրված ցերեկույթով։ Հոբելյանական միջոցառման ժամանակ ժամանակակից գրողներն ու Իսահակյանի արվեստը գնահատողներն ընթերցել են վարպետի գործերից։ Հայաստանի գրողների միության նախագահ Էդվարդ Միլիտոնյանի խոսքով պուրակը ստեղծվել է, որպեսզի այնտեղ հնչի պոեզիա, գրականություն, ընթերցողները հանդիպեն գրողների հետ և քննարկումներ անեն։ Պուրակում տեղադրված են հայ մեծանուն գրողներ Պարուր Սևակի, Վահան Տերյանի և Ավետիք Իսահակյանի հուշատախտակները։ Մշակութային անցուդարձին հետևեք հաջորդիվ։ Հոկտեմբերի 4-ին Երևանի Արամ Խաչատրյան համերգասրահում տեղի կունենա Տիգրան Համասյանի համերգը, որի ընթացքում հնչելու են անվանի դաշնակահարի հին ու նոր ստեղծագործությունները։ Համերգի կազմակերպիչները մանրամասնել են։ Ծրագրի առաջին մասում Համասյանը հանդես է գալու միայնակ առանց նվագակցողների, իսկ ահա երկրորդ հատվածում դաշնակահարին դուետային կատարումներով կմիանան մի քանի երաժիշտներ, որոնցից մեկը նորվեգացի շեփորահար Մաթիաս Էլքն է։ Մշակութային աշխարհի կորստի մասին։ Ֆրանսիայի Մարսել քաղաքում երկարատև հիվանդությունից հետո 80 տարեկանում կյանքից հեռացել է ՀԽՍՀ ժողովրդական արտիստ, պատվոշական նշանակիր, ֆրանսահայ ճանաչած ջութակահար Մանկավար Ժան-Տեր Մերկերյանը։ Անվանի երաժիշտը ծնվել և գործունեություն է ծավալել Մարսելում, իսկ 1948 թվականին ընտանիքով ներգաղթել է Հայաստան։ Դասավանդել է Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայում, հանդես եկել համերգային կատարումներով, արժանացել մրցանակների։ 1981 թվականին Տեր Մերկերյանը տեղափոխվել է ծննդավայր Մարսել, դասավանդելով տեղի կոնսերվատորիայում և շարունակելով համերգային գործունեությունը։ Անկարայում տեղի ունեցել Հովհաննես Այվազովսկու կտավների ցուցահանդեսի շնորհանդեսը։ Աշխարհահռչակ ծովանկարչի շուրջ 400 կտավներ կենդանացվել են համակարգչային գրաֆիկայի օգնությամբ, որոնք մոդելավորված են ալեբախության ձայներով, ճայերի ճիչերով և ուղեկցվում են երաժշտությամբ։ Նախագծի նախաձեռնողն ու հովանավորողն է դարձել Այվազովսկու ստեղծագործության մեծ երկրպագու, Թուրքիայի խոշորագույն հրատարակչական տներից մեկի, Poet Publishing-ի տնօրենը։ Ի դեպ, ցուցահանդեսի շնորհանդեսը տեղի կունենա նաև մեծանուն նկարչի հայրենիքում, Թեոդոսիայում, ինչպես նաև Նյու Յորքում և Երևանում։ Ամերիկյան Billboard ամսագիրը Lifetime կաբելային հեռուստալիքի հետ համատեղ հայտնել է երաժշտության ասպարեզում տարվակին 2015 տիտղոսին արժանացած երգչու անունը։ Այս տարի այդ պատվին արժանացել է Lady Gaga-ն։ Ինքնատիպ երգչին իր պարգևը կստանա Նյու Յորքում դեկտեմբերի 11-ին կայանալիք մրցանակաբաշխության ժամանակ։ Billboard-ի փորձագետներն ընդգծել են Lady Gaga-ն գերիշխող կերպարը ժամանակակից փոփ մշակույթում։ Billboard-ի վարկածով տարբեր տարիներին տարվակին են ճանաչվել Beyoncé-ն, Taylor Swift-ը, Virgin և Katy Perry-ն։ Նազենի Բադասենյան, օրը լրատվական։ Հերթը մարզաշխարհինն է և այսպես ֆուտբոլի Մակեդոնիայի գավաթի խաղարկության 1/8 եզրափակիչ փուլի առաջին խաղում Վարդարը 4-1 հաշվով առավելության է հասել Պելիստեր թիմի նկատմամբ։ Հաղթող թիմի կազմում մեկնարկային րոպեներից խաղադաշտ են դուրս եկել պաշտպան Հովհաննես Համբարձումյանը և կիսապաշտպան Արտակ Դաշյանը։ Վերջինիս բացել է հանդիպման հաշիվը, իսկ Համբարձումյանը խփել է իր թիմի 3-րդ գոլը։ Մրցակիցների միջև պատասխան հանդիպումը կայանալու է հոկտեմբերի 7-ին։ Մարզաշխարհի մյուս կարևոր նորությունները կներկայացնի իմ գործընկեր Հայկ Հովանիսյանը։ Վիդեի վարկանշային աղյուսակում Հայաստանի հավաքականի առաջատար Լևոն Արոնյանն առաջադիմել է 4 աստիճանով և այժմ ընթանում է 7-րդ տեղում։ Նախորդ հրապարակումից հետո Արոնյանը վաստակել է լրացուցիչ 19 միավոր, վարկանիշը հասցնելով 2784-ի։ Հայաստանի գրոսմայստերներից Գաբրիել Սարգսյանը 62-րդն է, Սերգեյ Մովսեսյանը 88-րդը։ Աղյուսակը շարունակում է գլխավորել աշխարհի չեմպիոն Մագնուս Կարլսենը։ Խորվաթիայի Պորեջ քաղաքում կայացած շախմատի Եվրոպայի մինչև 18 տարեկանների առաջնությունում Մանուել Պետրոսյանը վաստակել է 6.5 միավոր և ստացել երկրորդ մրցանակը։ 14 տարեկանների մրցաշարում Արամ Հակոբյանը 3-րդն է, Նիդերլանդերը ներկայացնող Աննա Մայա Ղազարյանը 9 հնարավորից վաստակելով 7.5 միավոր նվաճել է Եվրոպայի մինչև 16 տարեկան աղջիկների չեմպիոնի կոչումը։
Աշխարհի և Եվրոպայի չեմպիոն Յուրի Ջորկաևը Հայաստանում է։ Ֆուտբոլի Ֆրանսիայի հավաքականի նախնին խաղացողը կմասնակցի հոկտեմբերի 3-ին կայանալիք Երևանյան առաջին կիսամարաթոնին։ Ջորկաևը եկել է հրացատի Եվրոպայի կրկնակի չեմպիոն Հայաստանի ատլետիկայի ֆեդերացիայի նախագահ Ռոբերտ Էմիյանի հրավերով։ Բավարիայի հետ խաղի շեմին ռիսկի չդիմելու համար Բորուսիայի հիմնական կազմի միանգամից 5 ֆուտբոլիստ չի մասնակցի Եվրոպա լիգայի հերթական հանդիպմանը։ Հունական ՊԱՕԿ-ի հետ արտագնախաղին չեն մեկնել Գյումելսը, Սոկրատիսը, Գյունդողանը, Կագավան և Օբամեյանգը։ ՊԱՕԿ Բորուսիա խաղը կկայանա հոկտեմբերի 1-ին։ Հենրիկ Մխիթարյանը մեկնողների թվում է։ Բորուսիան չեմպիոն Բավարիային հյուր կգնա հոկտեմբերի 4-ին։ UEFA-ի Չեմպիոնների լիգայի խմբային փուլի երկրորդ տուրը Մանչեսթերի թիմերը հաղթել են նույն սցենարով, երկու դեպքում էլ պարտվողների դերում գերմանական թիմերն էին, իսկ United-ն ու City-ին խաղերին ներկայացել էին առանց միավորի։ Մանչեսթեր Յունայթեդը 2-1 հաշվով կամային հաղթանակ է տարել Վոլֆսբուրգի հետ տնային խաղում։ B խմբի մյուս խաղում Մոսկվայի ԲԿՄ-ն 3-2 հաշվով հաղթել է PSV Eindhoven-ին։ Մրցաշարային աղյուսակում հավասարություն է։ Մանչեսթերի մյուս թիմը Սիթին ներկայացնում է Դեխումբը, որտեղ 2-1 հաշվով հաղթել է Մյունխենգլադբախի Բորուսիային։ Նույն խմբում Յուվենտուսը տարել է իր երկրորդ տանած մեջ հաղթանակը 2-0 հաշվով առավելության հասնելով Սևիլիայի նկատմամբ։ C խմբի Աստանա Գալաթասարայի խաղում 3 ինքնագոլ է գրանցվել։ Ի վերջո արձանագրվել է ոչ ոքի 2-2։ C խմբի առաջատարը դարձել է Բենֆիկան, որը Մադրիդում 2-1 հաշվով հաղթել է Ատլետիկոին։ Ա խմբում Ռոնալդոյի դուբլը վճռել է Մալմյոյի հետ արտակնակ խաղի ելքը 0-2։ Զուգահեռաբար Լևովում կայացած խաղում Փարիզ Սեն-Ժերմենն անպատասխան 3 գոլ է խփել Շախտյորի դարպասը։ Փարիզի և Մադրիդի գերակումները 6-ական միավորով գլխավորել են Ա խմբի աղյուսակը, միաժամանակ նախապատրաստելով միմյանց հետ կենտրոնական դիմակայություններին։ Հայկ Հովանեսյան, Օրը Լրատվական։ Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար, իսկ ես ձեզ մաղթում եմ ցտեսություն և ամենայն բարիք։